Բարև ձեզ, Արիամեդյան Հայաստանի վեդական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Խալթի դաջարի ճարտարապետական թախնիկը կբացահայտվի, ցերպակալ վերեդինք իսպանության փորձով հետախուզվող անցը, Սուրյո տարածքին դասօրվա մեջ 450 խաղաղ բնակիչ զոհվեր է, Եվրոպայի մեջ անբնական դակ չերմաստիճանը կշարունակե բարձրանալ, հայերու թեմ կդարված ցեղասպանության մասին ֆիլմը կհավակնի Էմի մրցանակին, Քրեմլինի թանգարանը դրամաշնոր կհատկացնի հայկական ցայնակցություններու թվայնացման համար։ Արևմտյան Հայաստանի Վանի Այանիսի ամրոցեն ներս 30 տարի գշարունակվին բեղումները, որպես արդյունք այս տարի բացահայտվեր են Հալդիի դաջարի ճարտարապետական քաղնիկները։ Ինչպես կնշե բեղումներու գլխավոր հնեապան պրոֆեսոր դոկտոր Մեհմեդ Շկլեն, Այանիսի ուրարդույի ամենալավ պահպանված և վերջին մեծ հոյակապ ամրոցն է։ Վանի տարածքին գտնվող Այանիսի ամրոցը կառուցվել է Ուրարդուի ռուսա թագավորի կողմէ Վանալիջին պատկանող փլուրիմը վրա և ուշագրավ է իր զարդարված դեսքով։ Այնտեղ գտնվի 2700 դարվա Հալդիի դաջարը, այն կարևոր ու յուրահատուկ ուրարդական դաջարներեն մեկն է աշխարհի երեսին կառուցված քարով և աղույսով։ Հատկանշանական են դաջարի հատվածի զարդականտակները և քաղաքի բարիսպներու ուրուցիկ քանդակները։ Ստամբուլի հայկական Ագոս Շապատաթերթի նախկին գլխավոր խմբակիր Հրանտինք իսպանության գործով հետախուզվող Թունջայ Ուզունթարը ցերպակալվել է Իզմիրի մեջ։ Թրկական Ահվալ Նյուզի փոխանցմամբ Թունջայ Ուզունթարը ավելի վաղ ցերպակալվել էր Դինքի իսպանության գործով, որպես կասկածյալ զինված հանցնախումբի անդամ ըլլալու և իսպանության գազմագերման օգնելու մեղադրանքով։ Սուրյո տարածքին վերջին 10 օրերուն ավելի քան 450 խաղաղ բնակիչ զոհվեր է, որոնց մի ավելի քան 103-ը զոհվեր է Իդլիբի և Հալեբի շրջաններուն օդային հարվածները։ Այսօր մասին հայտարարել է ՄԱԳ-ի մարդու իրավունքներու քերակույն հանձնակատար Միշել Փաչելետը, կփոխանցե panorama.am-ը։ Ան նշել է, թե հակառակ ՄԱԳ-ի գերգնվող գոչերուն հարկելու նախազգուշական մեթոդները վերջերս իրականացվել են օդային հարվածներ կառավարության և անոնց թաշնագիծներու կողմէ, բժշկական հաստատություններու, դպրոցներու և քաղաքացիական այլ ենթակառուցվածներու ուղղությամբ։ Փաչելետի խոսքով քաղաքացիական շինություններու վրա հարձակումը կհամարվի պատերազմական հանցագործություն և մեղավորները պետք է բաժվին։ Եվրոպայի մեջ անբնական դակ չերմաստիճանը կշարունակե բարձրանալ։ Ֆրանսիայի և Գերմանիայի, ինչպես նաև եվրոպական այլ երկիրներու տարածքին 3 օր շարունակ արևելակուն չերմաստիճան մը կքրանցվի, կփոխանցե ter.am-ը։ Անբնական դակեր կքրանցվեն են Եվրոպայի այլ երկիրներու մեջ, նույնպես Հոլանդայի բազմաթիվ շրջաններու չերմաստիճանային նոր բարձրություն կքրանցվեր է, կերազանցելով 40 աստիճանը։ Բելջիկացիները, սպանացիները, իտալացիներն ու պորտուգալացիները նույնպես կդարաբին դակ են։ Օդերևութաբանականները կգանխատեսեն, որ հարաճիգա դարիներուն Եվրոպայի օդի չերմաստիճանը միայն գաճի։ Ջո Բերլինգերի ոչնչացնելու մտադրություն Օսկարագիր վավերագրական ֆիլմը կհավակնի արժանանալու Էմի մրցանակի լավագույն պատմական վավերագրական ֆիլմ անվանակիրին։ Այսօր մասին կհայտնի ANCN։ Հիշեցնենք, որ Բերլինգերի շարժապատկեր արժանացել է Օսկարի 2017 թվականին, այնտեղ նկարահանվել են Սերժ Սանգյանը, Ադոմ Էգոյանը, Քրիստիան Բեյլը և այլ դերասաններ, նաև Հայաստանի մեջ ամերիկացի նախկին թեսպան Ջոն Էվենսը։ Լոս Անջելեսի մեջ գտնվող Քրեմլինի թանգարանը դրամաշնորհի դեսքով $200,000 կհատկացնի Ամերիկա Միացյալ Նահանգներեն 15 մասնակիցի տարբեր նյութերով ուսումնասիրություններուն, ինչպես նաև արխիվացման ու պահպանման խումբը ձեռագիրներով աջակցելու համար։ Ֆրենզոյի համալսարանի հայագիտության գետրոնին կհատկացվի $5,000 չափով դրամաշնոր հայկական երաժշտական եզակի ստեղծագործություններու ցայնագրություններու թվայնացման համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկացնենք Նաիրյան վոկալ անսամբլ Սոնայար։ Ես ալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի վեդական հերոստատեսության բաշտոնական գայքեր չեն, մնացեք խաղաղությամբ։